մեր մանկության կինոթատրոն Ռոսիան։ Ես այսօրվա հիշում եմ, երբ որ բացվեց, եկանք առաջի անգամ, կարմիր դահլիճ, դեղին դահլիճ, մեծերը կատակում էին, որ երկու հատ Կամազի կուզովներ իրար կողք դրեք, կինոթատրոն են սարքել եւ այլ եւ այլ։ Անցել է տարիներ, ավիրվեց այս երկրում ամեն ինչ, հետո ռուսին են մեղադրում, սովետական իշխանությունն են մեղադրում, սովետական իշխանության կառուցածը չեն հավանում։ Հələ դրանից հետո նայեք, սեղ ինչ են կառուցել։ Էս էլ արդեն կառուցել է ժամանակակից հայաստանցու միտքը, ուղեղը, երևակայությունը, ճարտարապետությունը։ Հələ մի հատ նայեք, էլի։ Հələ աշխարհի մի հատ քաղաք ցույց տվեք, որ փոքր կենտրոնում, իսա երևի դեռ փոքր կենտրոն է համարում, սենց, ինչ ասեմ, Կվազիմոդոն գեղեցկության տիպար էր համեմատած երևանյան ճարտարապետությանը։ Հələ այս ուռոդությանը նայեք, էլի, հələ այստեղ էլ հիմա ինչ-որ նոր վերանորոգում են, նոր բան են կառուցում։ Բա մարդկային միտքը, երևակայությունը այդքան խղճուկ կլինի, սենց ճարտարապետություն, ստեղ որտեղ ա սա նախագծվում, ում երևակայության մեջ ա սա սենց հավաքվում, գծվում, էլի որ սենց հիմարություններ են կառուցում։ Խղճուկ, խղճուկ, որ ասում եմ, տգետ հասարակությունն ասում է, նրա մեր ազգին տգետ ես, ժեխ ես ասում։ Բա սա սենց, ինչ ասեմ, սենց երևակայություն, սենց ճարտարապետություն, հələ նայեք, ինչ եք սարքել, սաղ կրպակ ա, սաղ բաներ ա, մի հատ էս տակի անցումով անցա, էն կողմ եկա, այդ մի անցումի մեջ 6 հատ հեռախոսի ինչ որ բաների, աքսեսուարների խանութ, 6 հատ հեռախոսակ, 4 հատ ակնոց ա, արա ինչքան կարելի ա սենց գավառական մտածելակերպ, գավառական ճաշակ։ Այս քաղաքի կեղտը, այս քաղաքի փոշին, այս քաղաքի մեքենաների կեղտը, մեքենան լվանաս, դուրս գաս բանից, լվացի, լվա ինքեդ, դուրս եկար 15 րոպե կեղտի մեջ կորած, արա սենց գավառական, գավառական։ Կինո Ռոսիայի մոտի ստորգետնյա անցումն ա։ Ինչ եք կարծում, այս հատվածում մի մայթից մինչև մյուսը ասում եք, քանի հատ հեռախոսի աքսեսուարների կրպակ կա ստեղ։ Նույն քանակությամբ ակնոցներ, գոտի եւ այլն եւ այլն։ Կարող եք կռահել, երբեք 13 հատ հեռախոսի սենց աքսեսուարների կրպակ կա ստեղ։ Այս սենց ա բիզնեսը աշխատում Երևանում։ Եկա, հիմա էս մի գետնանցում եմ մտնում, որ գնամ դեպի մետրո նստենք։ Հիմա նայենք ստեղ քանի հատ հեռախոսի, ուրեմն աքսեսուարների խանութ կա։ Մեկ անկյունում։ Սա ուրեմն Xerox ֆոտո, երկուս, այնտեղ առջևում երևում է երրորդը, մետրոյից են կողմ, երեք հատ էլ այնտեղ կա, երեք հատ էլ ստեղ կա մետրոյի մեջ, երեք, մի հատ են կողմը հենա չորրորդը, ականջակալներ, հեռախոսի պարագաներ, չորս, 13 հատ այնտեղ է, չէ՞ հաշվե։ Հա, չորս հատ ուրեմն մետրոյի մուտքի մոտ, այս չորս հատ։ Չորս։ Հիմա նայենք մետրոյի արդեն անմիջական ներսը։ 5, մի հատ էստեղ, հենի գրատուն ա, 6, չէ, Սիդուխիների ներողություն, 5, 5, 5 հատ էլ, էս էլ 6-րդը, ճիշտ է հաշվել, 6, ուրեմն եկեղեցու մայթից մինչև մետրոյի մուտքը, ուրեմն բանից, եկեղեցու մայթից մինչև մետրոյի մոտը, մինչև մետրոյի մուտքը, 20 հատ, 20 հատ սենց խանութ կա։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, չնայած ինձ вообще դա պետք էլ չի, թող հասկացողը, այս մարդիկ այսքան որ փող են ծախսում, գալիս են այստեղը վարձում են, ապրանք են գնում ապառի կամ կանխիկ բերում, սա դնում են, այս Apple Store են բացել, այս չինական, ինչ են սրանք գցում, բռնում, մտածում, հաշվարկանում։ Այս սենց է, այս երկրում ամեն բան այս ձևով է մտածված, շատ-շատ բաներ, ամեն բան չասեմ։ Ռուսը կասեր՝ «Всё через задницу»։ Լավ օր եմ ցանկանում բոլորին։